Սիրելիներ, հիմա կցանկանամ, որպիսի հավը պասուս տնեմ, դուք տեսնեք, թե ինչպես եմ մարինացնում, որպիսի այն լինի չափազանց համեղ, փափուկ և լավ եփվի։ Ինչ ենք անում, վերցրել եմ հավը, լավ լվացրել եմ հոսող ջրի տակ, այնուհետև ինչ ենք անում։ Հիմա վերցրել եմ սոխ, տեսեք սպիտակ գլուխ սոխ է։ Վրան լցնում եմ նաև սխտոր, մաքրած սխտորի հատիկներ, ահա, այստեղ լցնում եմ նաև աջիկա, ներողություն, անունը մոռացա, ինչ? Կարճիծա, հա, տղաս լավ հուշեց, երբեմն մոռանում ենք էլի անունները շատ բաներ, ինքան է ուղեղներս ծարապ էր նվում, որ մեր անունն էլ լավ էլ որ չենք մոռանում, ահա, ուրեմն, հետո ավելացնում ենք մեկ հատ ձուն ավելացնում եմ նրա համար, որպիսի ինքը շատ գեղեցիկ կարմիր գույն տա, երբ որ եփվի մեր հավի միսը։ Ավելացնում եմ ապելսինի կեղև մի փոքր, ինքը չափազանց փափուկ և հյութալիկ դարձնե, ինչպես նաև մեկ կիվի։ Կիվին էլ անում ենք, որպիսի շատ համեղ դարձնի և հիանալի համ տա։ Ահա, հիմա արագ կեղևազրկենք, սա։ Կարող եք ավելացնել կամ լիմոն, քանի որ հիմա իմ ձեռքիս տակ ես լիմոն չունեմ, լիմոնի հյութը դարձնում է փափուկ և հյութալի, նույնիսկ լիմոնի կեղևը, եթե գցում եք, ինքը շատ համեղ է դարձնում։ Հիմա համեմունքներից ավելացնում եմ 1 թեյի կդալ աղ, 1 թեյի կդալ կարմիր պղպեղ, 1 թեյի կդալ խորովածի պղպեղ և կես թեյի կդալ սև պղպեղ։ Եվ մի փոքր ավելացնում եմ նաև կարմիր կծու պղպեղ և վրան ավելացնում եմ նաև մոտավորապես 2 ճաշի կդալ ձեթ։ 1 ճաշի կդալ էլ որ լինի չի խանգարի, ասեմ, այդպես է շատ լավ կլինի։ Նաև այստեղ ավելացնում եմ դափնու տերևներ, տեսեք դափնու տերևներ եմ ավելացնում։ Հիմա այս ամենը ես անցկացնում եմ բլենդերով, որպիսի ինքը դառնա խյուտ։ Պատրաստ է, որի մեջ պետք է մարինացնենք մեր հավի, այս մեր հավը, ահա, յուրահատուկ բույր ունի, ասեմ, յուրահատուկ, եթե պատրաստեք, դուք ինքներդ կհամոզվեք, որ շատ լավ բույր ունի։ Հիմա սա վերջացրինք, ինչ է մեզ անհրաժեշտ, ձեռքերից դնում ենք այսպիսի одноразовի ձեռնոցներ, սրանք շատ մատչելի են, 100 հատը, մեկ տուփի մեջ 200 դրամ, այնպես որ կարող եք գնել, նախ ձեռքերից չի կեղտոտվի, հետո է շատ արագ կարող եք աշխատել սրանցով։ Եվ հիմա հավը կտեղափոխենք մեկ այլ ամանի մեջ, որպեսզի այն մարինացնենք։ Հիմա կտեղափոխենք այստեղ։ Ինչ կանենք, որոշակի նրբություններ կան, որոնք ցանկանամ կիսվել ձեզ հետ։ Նախ, կվերցնենք մի հատ կդալ, այսպես կդալի օգնությամբ կբարձրացնենք կաշին, շատ նուրբ, գեղեցիկ կբարձրացնենք, որպեսզի հավի միսը չվնասվի կաշի, ահա, այսպես կբարձրացնենք, որպեսզի իր ներքևն էլ լրիվությամբ կարողանանք լցնենք այս զանգվածից։ Ահա, վերջ։ Կլցնենք նաև մեջը նմանապես, որպեսզի ամբողջությամբ շատ լավ համ տա։ Հիմա ես այսպես կլցնեմ, ամբողջությամբ կդադարգեմ այս պարունակությունը մեջը թրսով, ահա, որպեսզի մեջն էլ շատ լավ լցվի ամբողջությամբ,
Նաև դրսով մեջով այսպես լավ մատներով կանեմ։ Եվ այսպես կարող ենք թողնենք 1 օր սառնարանում, մնա ինքը չափազանց լավ, չափազանց լավ կմարինացվի։ Համը կդամսի եւ վաղը արդեն սա կպատրաստեմ եւ կտեսնեք թե ինչպիսի հիանալի համ կունենա, իսկ բույրի մասին չեմ խոսում, որովհետեւ դուք պիտի խոսեք անելով, պատրաստելով այս տարբերակով ձեր հավը։ Վերջ, արդեն սա կարող ենք հանենք այսպես թափենք, ցելոֆանից ազատվեցինք, իսկ սրա վրա պարզապես ցելոֆան կտեղադրենք եւ կթողնենք սառնարանում, որպեսզի այն մնա մինչև առավոտ, ես 1 օր թողնելու եմ։ Հիմա տեսեք, արդեն 1 օր անցել է, մարինացվել է մեր հավը, մնում է, որպեսզի այն տեղափոխենք այս տապակի մեջ։ Այս տապակը ինքը փոքր է, չի թողնի, որպեսզի հավը շատ տարածվի եւ կարող ենք գեղեցիկ վրան անցկացնենք այն տոպրակներից, որոնք որ չեն հրկիզվում վառարանի մեջ եւ որոնք էլ կօգնեն, որպեսզի մեր վառարանի պատերը չյուղոտվեն։ Ուրեմն, վերցնում ենք հավը, ինքը արդեն բավականին ջուր է դուրս տվել եւ տեղադրում ենք այս ձևով։ Այսպես գեղեցիկ ինքը կտեղադրվի, իսկ այստեղ արդեն կլցնենք մնացած զանգվածը, հյութը կլցնենք, որպեսզի այն ավելի համեղ դարձնի։ Սա կնպաստի, որպեսզի համեղ լինի, ինչպես նաև գեղեցիկ տեսք կապահովի։ Հիմա սա վերջացրինք, հիմա մնում է թերմոսներից ազատվենք, հիմա ինչ է մնում մեզ անել, մնում է, որպեսզի անցկացնենք այս տոպրակը վրան և տեղափոխենք վառարան։ Այս տոպրակի մեջ կանցկացնենք, հետո կտրենք։ Ովքեր որ ծանոթ չեն այս տոպրակների հետ, պարզապես եթե խանութ մտնեն, հարցնեն, ցույց կտան, հանգարժեք չէ, 120 դրամ են տամենը, մեկ տուփը այսպիսի 130 դրամ ներողություն, ու մեջն էլ կա մոտ 10 մետր, այնպես որ կարող եք գնել, որպեսզի դուք էլ ձեր ավելորդ գործից, ավելորդ ծախսից խուսափեք եւ ունենաք, ստանաք մաքուր փոքրիկ գործ, Հիմա տեսեք, արդեն մեր հավը տեղադրեցինք գեղեցիկ այս պարգի մեջ, ջեռոցը կմիացնենք 200-ից 220 աստիճան ջերմաստիճանի տակ, իսկ եթե հավը մեծ է, ավելի ցածր ջերմաստիճանով, որպեսզի մեջը լրիվ եփվի, կարող ենք դնենք 180 ջերմաստիճանի տակ եւ թողնենք մինչեւ եփվի, երևի մոտ կես ժամից 40 րոպե, չգիտեմ ինչքան, կհետևենք, կտեսնենք ինչքան ժամանակվա կեփվի։ Հիմա տեսեք, արդեն մեր հավը բավականին կարմրել է ու մեջն էլ բավականին հյութ է դուրս տվել, այս հյութը օգնում է, որպեսզի ինքը ամբողջությամբ իր գոլորշին, ամբողջությամբ հավը շատ լավ եփե։ Հիմա այսպես կթողնենք կեփվի մոտավորապես մի 10-ից 20 րոպե, ինքը վրան է կարմրել է, տեսեք, շատ լավ։ Հետո եթե ուզում ենք, կարող ենք պարզապես հյութը դադարել Եվ որպեսզի տակը լինի չոր, իսկ եթե ուզում եք, որպեսզի հյութը մնա մեջը, ապա հենց այս տարբերակով էլ թողնում եք, որպեսզի եփվի։ Հիմա տեսեք, ջեռոցը լրիվ մնում է չոր, փակում ենք նորից այս տոպրակով եւ նորից ուղարկում ենք, որպեսզի ջեռոցում լավ եփվի։ Հիմա մեր հավը արդեն պատրաստ է։ Հիմա բացենք, տեսնենք ինչպիսին է ստացվել մեջը։ Տեսեք ինքը ընդհանրապես այս ցելոֆանը վրայի չհրկիզվող ընդհանրապես չի խանգարել, որպեսզի ինքը շատ լավ եփվի։ Ես 1 օր եմ թողել, ասեմ, հավը մարինացի, դուք կարող եք միանգամից պատրաստել, 1 օր թողեցի, պարզապես չէի հասցնում, որ նույն օրը պատրաստեի։ Հիմա արդեն մեզ մնում է, որպեսզի տեսնենք, թե ինչպիսին է եղել մեր հավը, ինչպես է եփվել։ Հիմա հավը կարող ենք, ես այս կարտոֆիլն էլ պետք է հիմա տապակեմ շատ ձետով,
Տեսեք, կարտոֆիլը այսպես եմ կտրատել, խոշոր, եթե ուզում ենք, ասենք հյուրասիրենք, շատ ձետով, աղ, սև պղպեղ, կարմիր պղպեղ ենք անում, լավ, այսպես ձեռքերով խառնում ենք և տեղափոխում ենք տաբագելու։ Հիմա սա կտաբագեմ, իր կողքերը կշարեմ, հետո կկիսեմ ու կկիսվեմ, տեսեք, թե ինչպիսին է եղել։ Իսկ հիմա այս մեր հավը կտեղափոխենք գեղեցիկ ափսեի մեջ։ Տեսեք, ինքան լավ է և աշտեն նայեք, հլզել է միսը։ Ինքը համ լավ շոկ է խաշվել է իր հյութի մեջ, համ լավ եփվել է, տեսեք։ Անբացեմ, ավելի լավ է, տեսնեք, ինչքան լավ է եփվել։ Մեջը լրիվ եփված է ու շատ լավ։ Ահա։ Հիմա սա աշտեն տեղափոխենք։ Տեսեք, ահա, մեր հավը աշտեն պատրաստ է։ Մնում է, որպեսզի կարտոֆիլներ տապակենք, այս տարբերակով հավը չափազանց լավ եփվեց, պարզապես կարտոֆիլով կողքերները կձևավորենք և կվերջացնենք։ Կարտոֆիլի պատրաստման ձևը ձեզ արդեն բացատրեցի, չեմ շատ ժամանակ կորցնի նկարելու համար և տեսանյութը չեմ ցկցկի, հիմա կարտոֆիլն էլ աղով, կարմիր պղպեղով, սև պղպեղով, որը ինչպես ցանկանում եք, եթե ուզում եք սկզբից կարմրացրեք, հետո նոր պատրաստեք, ինչպես կցանկանաք։ Այնուհետև հիմա ես կկարմրացնեմ, շատ ձետով կտաբակեմ ու նորից կմիանամ ձեզ։ Հիմա մեր աշտեն կարտոֆիլը և հավը պատրաստ է, տեսեք ինք ինչքան աշտեն գեղեցիկ ստացվեց։ Մնում է մի փոքր կանաչեղենով էլ զարդարենք և վերջ։ Վրան աշտեն կտեսնեք ինչը պակասում է, ուզում եք կարմիր պղպեղ ավելացրեք, ուզում եք սև պղպեղ ավելացրեք, ինչ կամենում եք կարող եք ավելացնել, այնպես որ այստեղ եթե պոմիդոր էլ տեղադրեք, գեղեցիկ կարմիր գույնով շատ գեղեցիկ կզարդարվի, այնպես որ այսքան ինչ կցանկանայի ներկայացնել ձեզ, հավի միսն էլ ցույց տվի, որ ինքը չափազանց լավ եփվել է, տեսեք, ահա, չափազանց լավ եփված է հավի միսը, այնպես որ կարող եք դուք այս տարբերակով պատրաստել և կունենաք շատ շքեղ, գեղեցիկ, կերավոր և հյուրասիրության էլ իհարկե արժանի։ Այսքանը սիրելիներ, ինչ կցանկանայի կիսվեի ձեզ հետ։ Բոլոր նրանք, ովքեր բաժանորդագրված չեն մեր ալիքում, կարող են բաժանորդագրվել։ Ինչպես նաև սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի նմանատիպ հիանալի որևէ օգտակար տեսանյութ բաց չթողնեք։ Ինչպես նաև չմոռանաք այս պատրաստման տարբերակով կիսվել մյուսների հետ, որովհետև այս տարբերակում դուք կստանաք և լրիվ եփված և համեղ, ինչպես նաև հիանալի արդյունք և ձեր վառարանն էլ չի կեղտոտի և կմնա շատ մաքուր և կոգիկ։ Մնացեք մեզ հետ։